Ոնց ռեքա, սիրուն եմ, սիրուն չեմ, իդյուպկեն, ունենք ձայնը, դեկներիք։ Խելոք մնաց չի է, գրած ավասպուրական։ Վերնում եմ դաստիրակում ռեխում, էդ վերջ կգտրենք լավ։ Դե լավ, բարև ու բարի գալուս տավուշ, դուք մտիկ եկանում մեր բարբարն ու բարքերը հաղորդաշարի հերթական թողարկումը։ Ես Հրանտ Ղազումյանն եմ, դե լավ ոնց որ թե բան չի փոխվել, մենք պատրաստ ենք, դա նշանակում է, որ քացինք, մինչև քյալը։ Մեկը հունիսի, փախչիլմի, օրը խինդով լի է, դու ինձ հետ կիսիր։ Ես առաջարկում եմ սկսենք լղանալուց։ Հա ինչ, սիրելի պիջուրնի ջան, եթե ձեզ մի բազմատեսակ ու բազմազան նյութերով են լղացնեմ շատ նուրբ ձևով, ապա մեր մանկության տարիներին այդ լղանալու գործընթացը ընդհանրապես ուրիշ ձևով ալել։ Ջիրովլիքը ղազղանը վեդինունի տնեն թեչի վրա ջուրը սկսիլ դեր ղլղլալը։ Մեզ ճանգիլդինգցի են լեգենդար լագյանչու մեջը, որը որ ցաղի տներումն էլ կար։ Մի նեչար սապուներ, այդ սապունը վեկալած վիրև ներքև աջ ձաղ քսիլդին ու Ղաղեն քեզ, ղաղելը որնա պրտիլդին, սապունը դառնալ դեր աչքերի մեջ ու սկսի մռմռալը, բայց դու ծպտուն հանիլու իրավունք ընդհանրապես չունես։ Ու վայն ու ջուրը տարելա, եթե տան հարսը կրեմ կեսօր մայրիկի վրա կտաղած շփեղած լի, կնզված լի, այդ խեղճ երեխեն դուժողը դիլի, վեդեն ունի բրտեն, սաղկյանքը վառեցին, ասիլ դեն ու սապունը կսեն երեխու, սապունը որնա մաչալկովն է արդեն ղաղիլը։ Սաղկյանք ինձ վառեցին է, իմ շեշ խելքն ես, ես ուսի ասպուն հարց եկա։ Դի անցկենով կազմասապնի տոկոսը 72%-անով սապուն, գիմ չեք։ Դե խեղտվիլով, ծկակը լիլով մի կերպ փրկվում ես, բայց դրանով էտ ամեն ինչը պրծնում չի, ցամկոցը կծում են կլխից, շարունակվում է հղաղելու պրոցեսը, գործընթացը հայերեն ասված, ու քեզ ղրգում են շնթրելու, ժամը 8-ն է, ոչինչ, շնթրելու ժամն է, ողոտես երեխան ժամ 8-ին քնի։ Խոսանք սաստիլու մասին, խոսանք, սիրելի պիջուրնի ջան, ասեմ, որ եթե մեր ծնողնին պիջուր վաղթը շիշկելվամին ու իրանց հետ տեղին տանամ, դիցուկ ասենք ծնունդին տանամ, ու մենք մեզ մթիկ խելոք չինք պահամ, այդքանի միջին մեզ նկատողություն չդին անի, այսինքն խոսքով նկատողություն լիլ չդեր, ասեմ ինչ դեր լի։ Ուրեմն ծննդի են ամենաթեժ պահին, միջ գիդղոլիցը մի հատ սառը ալիքիր զգամ, շուրիր կյալի տենեմ այդ 125 հոգու միջից, մաման է սոյոցքով, մոտավորապես քեզ ամտիկ անամ, առանց որևիցե մի բան ասիլու, այդ հայացքը մոտավոր ասում էր հետևյալ տեքստը։ Խի ուրեմը դու այդքանի կլխանի ես, որ այսքանի միջին ինձ խայտարակ ես անում, հենց սմի հվակում ես քեզ, թե չկյալ դեմ մազերը ջեպրեմ, ցեղեն է ցեղ։ Հմի էլա ծնունդ ասենք, երեխեն մկրատը վեկալած հանդիսավարի շորերը պերեձել կարանը, բրցած էլա DJ սեղանին ուզում ատե են պուլտը շուրտ տա, կլխի չեզ են չեր են անում, սպասարկող անձնակազմին այդ երեխեքը ներվհան սորտեհան են անում, այդ ընթացքում ծնողը հեռախոսի միջին սեհեդյանի, խելոք մնա, քեզ հետ չեմ, խել էսա հերատունք է, տեսել եք ես ինչ թորի են արել, հմիկ վարեխ եք հանդաստ իրակ են մեծանաման, դի արդեն մատուցողի մազերը պաժարատալ իրար եք են, այնք խելոք մնա, քեզ հետ եմ, խելոք, վայ, խելոք մնա, չի է, վերնում եմ դաստիրակում ռեխում, այդ վերջ կգտրենք լավ, շորս լավ է, կադրում, խոսանք շոր շիրթի հակնվիլու մասին, ռեխեք ջան, եթե ձեզ մար հմի տարատեսակ բազմազան շորեր են առնամ, հկցնեմ ու էլի դուք դժգոհ եք, ձեր կարծիքի հետ հաշվի են նստեմ, ռեխեն ես մի պանը չի հավանում են, մի պան իրասրտով չի ես, ապա մեր վաղթը, մեր մանկության տարիներին շոր շիրթը մթիկ դժար թեմա էր, մթիկ դժար էր, ով էր մեր կարծիքին ընդհանրապես պանի տեղ տնում, մինն էլա էսա ու պտի հակնես, տղա ջան, աղջիկ ջան, դե տան պիճուրն էլ տան քաշվածներ չէ, որովհետև իրանից մեծերի շորերը պտի ինքը հակներ, մոռացա ասեմ, մեծեր, պիճուրեր, լեներ, նեղեր, տան պիճուրը պարտավոր էր հակնի, կա ոչ, փող չկա, դեմ ետո, բաղթըտ պիրում էր, եթե դու դպրոցական իր, որովհետև թեզա շոր շիրտ դինանի, ջան վերջապես, բայց տանում են 8 ռազմեր մեծ շորը քեզ սկցնեմ ու ասում, հա դե մի քանի տար երեխեն կհակնի էլի,
ու հիմնվում են ոչ թե քու ճաշակի վրա, քու ուզածի վրա, քու չգիտեմ ինչացի վրա, այլ ընկինգյա վրա, որը որ ծախում է ու որը որ ինչ հակնում ես, ասիլ դի տոչնի երեխի վրովն է, լամտի կարեք, իսկ երեխի վրովն է, իմ տղեն էլ է հակնում։ Իդյուբկեն կապ չունի, իր տղեն հակնում է, այնքան է ծախի։ Թող ինձ ներեն բոլոր առևտրականները, խնդրում եմ։ Ասեք, ոչ որ դե պենչիլ է։ Միակ փրկությունը ծնունդը դեր է, դա մտածում ես, այ ծննդի այսով դի մաքրի, ծննդի թմար էսա լավ շորեր կպիրեն, ծննդի արդիվ, վերջապես քեզ մի լավ նվեր կպիրեն, կամ գոնե խաղալիք կպիրեն, քարը տրակի, գալիսին, տոպրակներն ու արխած, իրանց աչուճախ խցիլով ճլում կոտիլով գալդին քեզ մի հատ ջրալի պաչի է տոպրակնին տալ ծերդ։ Օրվա վերջում քալ դիրտեն այդ տոպրակների միջին ոչ թե շորեր կամ խաղալիք էր, շուշեղ են պիրել, ռոկոկո, բարոկո, մադոննա, գլխիճը ծորխած վերկալած եկել են, իր, ռեխ ու ծնունդ եկել թեք, 6 հատ են ավեկալանք դեսերտի, որ 6 նետյուվեր ունես, կոմպլեկտը թմամ ես, ռեխ ու ծնունդ են եկել, մանկական տրավմանից իրարով եք տալի է։ Մեր մանկության տարիներին խաղալիքին պակասություն են անում ու մենք մեր ծերի տակ լաց չլացով խաղալիքին սարքեմ, այ օրինակ ես հիշում եմ ֆրիկը, սարքենք իրար հետ, սարքենք, մեզ պետք է սհե մի հատ փետ, 2 հատ թերթ, թուղթ ավելի ճիշտ, սոսինց, սհե պարակ, ինչ ասյա, պարակ փետի կտոր, մի հատ էլ մեղ ու վերջ, ո ենք ունում սոսինցը կսմենք ես փետին, այս թղթերը մինը կպցնում ենք սհե, են մինը թերս, են մինը կպցնում ենք սհե, տոշն իմ բնավորությունն է, թերս, շատ էլ աչար, հանդիսատեսել ունենք, շնորհակալություն սիրելի հանդիսատես, չէ վեր ենք ունեմ մեխը, ծակում ենք սյա, ես նախապես արդեն պատրաստելի, ներեցեք, ու տեղադրում ենք ես փետի վրա, չեք ու չեք պիրել, մինա թեզը հեռախոս ուզում, կարամ քո հեռախոսով քուն ավելի տենց է ժանալի, լեք հեսի բիզոնցիկլի, ստանում ենք սեհեն մի բան, ու կեմ ենք փորձարկիլու։ Բաց, հարմար, բոլորիդ համար, սարքեք, երեխեք ջան, խաղալիք են ուզում, 800,000 դրամանց խաղալիք է ուզում, նոր վարկ պետք է դասավորենք, հա, մտկեք անամ, դեկարեք։ Դե իսկ մեր մանկության տարիներին մենք հաճախակի էինք շուշուտինք կազմակերպում ճամբարնիստ, բայց մինչև կսկսվեր հանդեսը պետք է դեք մաքրենք, կլեկեինք, որպեսզի դե մաքուր է, 1000 մարդ դիկա, բայց կյալդին ընդամենը մեր թաղացիք։ Հվակվում ենք սաղովի, գունավոր թղթերինք ճարում, ստիանն, դիան իրարինք անեմ, դե կամ էլ կանֆետի թղթերինք օգտագործում, թելով անցին կստեմ թաղովին, կախանեմ, հանդեսի տարածքը պատրաստ էր ու տվյալ ճամբարների ամենակարևոր բանը առանց որի ճամբար չէր լինի, դա իհարկե դա իհարկե մագնիտոֆոնն է, ավելի ուժեղ ծիծաղեցին երեխեք ջան, իրեմ ենք միացնում ու սկսում պարկյալը, բայց մենակ դա պարով չէր սահմանափակվում, երգմինք, ասմունքմինք, բանաստեղծություն բոտանավոր, նիավոր ասմինք, ուրախինք, չանց փուշորավ, Համետահեպան չեմ տանում ճիշտ ասած, ես առաջարկում եմ, մեծերով հվակվենք, ճամբար կազմակերպենք, ես երեխանցները վերմտցնենք, մենակ իրար տալիս են ընդի։ Երեխեք ճամբար արեք, ճամբար։ Մա ճամբար ինչ է։ Մտիկ բողոքենք, եթերում կողքի աչք հաղորդաշարի հերթական թողարկումն է, լավ, եթե լուրջ, դուք գլխի եկել, որ մարդիկ կան, որ մենակ հունիսի 1-ին են հիշում, որ երեխանց պաշտպանության օրն է այդ օրը, կամ ավելի ճիշտ երեխանց օրն է էլի, թաքուն մի բան ասեմ, ես եմ գիտեմ, դուք մեկ էլ ամբողջ աշխարհը, երեխաների պաշտպանությունը ամենօրյա գործ է։ Հունիսի 1-ին երեխան շատ պատահական շորի վրա մարոժնի է, պաղպաղակ է վերածում, մերը մտնում է դերի մեջ, եսա քյանք դու քո հալը գտած, ես մաքուր հգցնեմ, կպցնեմ, դու ինձ խայտարական ես, նոր երեխանց պաշտպանության օրն էր, համի արդեն երեխուն կյոսռոման դիեք միտեղ, կամ օրինակ, որ երեխեն ուզում չի նկարվի, յուրեք այդ երեխուն ստիպեմ, լեցեցնեմ, ինչա թե նկարեք, գցեք Facebook-նին, դիցուկ։ Մեր երեխեն ումից հապակա, սրևանի հարցիր երեխուն 100 հետ նկարելակ ծեբա, մեր երեխուն էլ մենք, երեխեն ուզում չի նկարվի, ասմա դու ծնող չես, քեզ ինչ, դե կներեք, դե լավ է, սիրեք ու պաշտպանեք ձեր երեխանցը օրացույցային, տոներից անդին, ասմա անդին երկիչ չի, անդին ուրիշ բան է նշանակում,
Եկա տեսա շատ սիրեցի քո համով ջուրը։ Մտնեց արդեն ձեզ հետ Հրանտ Ղազումյանն էր, այսքան բան հաջողցես, լավ, այս բեմը շնորհակալություն։